Կորաշկ Նամենօր ուղերձների շարք 26 հունվարի 2022 թվական Եկ սկսենք Սիրելի բարեկամ Հավատում ես, որ աղոթքը կարող է օգնել մեզ մեր հոգսերն Աստծուն հանձնելու հարցում Հոգևոր կյանքի ամենակարևոր հմտություններից մեկն այն է, որ մարդը սովորում է բաց թողնել այն, ինչը չի կարող կառավարել Չանհանգստանալ այն ամենի համար, ինչը իր իշխանության տակ չէ և կախված չէ իր վերաբերմունքից ու անելիքներից։ Եվ չանհանգստանալու հիմքը ոչ թե անտարբեր լինելն է, այլ այն փաստը, որ մենք մեր հոգսը հանձնել ենք Աստծուն, ում կամքը բարի է, հաճելի և կատարյալ։ Տես Ռոմեացիս 12-րդ գլխի 2-րդ խոսքը։ Ես համոզված եմ, որ աղոթքը ճանապարհ է բացում, որպեսզի Տեր Աստված իշխի, գործի և տիրի մեր կյանքերում։ Մաթևոսի ավետարան 6-րդ գլխի 6-րդ խոսքի մեջ Տեր Հիսուսը գործնական խորհուրդ է փոխանցում աղոթքի վերաբերյալ։ Ընթերցենք. Այլ երբ դու աղոթես, մտիր քո սենյակը, փակիր դուրդ և ծածուկ աղոթիր քո հորը և քո հայրը, որ տեսնում է ծածուկը, հայտնապես կհատուցի քեզ։ Աստված ուզում է քեզ հետ ժամանակ անցկացնել, նա սպասում է քեզ քո ներքին սենյակում, առանձնացիր մի այնպիսի տեղ, որտեղ ոչ ոք քեզ չի խանգարի և քո հոգսերը, քո անհանգստություններն ու քո կյանքի բեռները վստահիր նրան։ Այնուհետև, երբ դուրս գաս աղոթքի սենյակից, հոգսերդ մի վերցրու քեզ հետ, սովորիր թողնել դրանք Տեր Աստծո մոտ։ Հաճախ մենք ուզում ենք ամեն բան մարդկայնորեն վերահսկել, բայց երբ թույլ ենք տալիս, որ Աստված ստանձնի դրանց պատասխանատվությունը, շուտով նաև տեսնում ենք նրան վստահելու պտուղները։ Իմ կյանքում բազմաթիվ դեպքեր են եղել, որ անորոշության կամ կյանքի դժվարին շրջաններին դեմ հանդիման, երբ չգիտես ինչ կլինի և իրադարձությունները ինչ ընթաց կստանան, ինձ նույնպես այցելել են տարբեր մտքեր և ուսերիս ծանրացել են կյանքի հարվածների ու տագնապալի հեռանկարների բեռները։ Նման իրավիճակներում միայն մեկ վայր կա, որտեղ կարող ես ուսերիցդ իջեցնել բեռները և միայն մեկը կա, ով կվերցնի դրանք և կհոգա խնդիրների լուծումը իր բարի, հաճելի և կատարյալ կամքի համեմատ։ Դա ներքին սենյակի աղոթքի օրհնյալ փորձառությունն է և մեր Տեր Աստծուն մեր խնդիրների լուծումը վստահել է։ Կամ մենք ենք հոգսանելու և փորձելու վերահսկել այն, ինչը մեր ուժերից և ունեցած իշխանության սահմաններից վեր է, կամ պետք է սովորենք հանձնել դրանց լուծումը Աստծուն, ով ամենակարող է ու ամենագետ, և իր անսահման իմաստությամբ գիտի, թե ինչպես և երբ հոգտանի մեզ համար։ Աստծո համար թանկ ու սիրելի զավակ, դու նույնպես կարող ես աղոթել և անհնարինը հնարավոր դարձնող Աստծուն տեղ հատկացնել կյանքիդ կենտրոնում։ Աստված չի ուզում պարզապես լուծել քո խնդիրները, նա ցանկանում է զարմացնել քեզ իր բարությամբ և ողորմածությամբ, նա ուզում է լինել քո կյանքի Տերը և Փրկիչը, ում դու վստահում ես քո ամբողջ սրտով։ Հիշիր, որ դու Աստծո հրաշքն ես և Աստված սիրում է քեզ։ Շնորհակալ եմ, որ դու կաս, սիրով և աղոթքով, Արման Մանուկյան։